Հարգելի քաղաքացիներ, կարճ լայվով եմ ձեզ դիմում։ Առավոտ միաժամանակ տասնյակ տեղերում քննչական գործողություններ են սկսվել։ Երեկվա բեմադրած այսպես կոչված հեղաշրջման պլանի, կարծում եմ, շրջանակներում շատ կանխատեսելի է այս առումով իշխանությունների գործողությունները։ Ժամանակային կտրվածքը, ենթադրում եմ, կապված է վաղը ադրբեջանական զինված ուժերի օրվա հետ, նվեր է մատուցվում Նիկոլ Փաշինյանի կողմից։ Չեմ կարծում, որ որևէ մեկը նշված անձի քաղաքական պատկանելության մեջ զանգ եկավ, դրա համար մի պահանջատվեց։ Տասնյակ մարդիկ են ձերբակալվել, ճիշտն ասած ես մի քիչ ուշ էի երեկ քնել, զարթնեցի, առաջին իսկ զանգը պատրաստակամություն հայտնեցի գալ, այդ պահին չէի պատկերացնում ամբողջ ծավալը, ասեմ, որ 5 իրավապաշտպանների նախաձեռնության իմ ընկերները ամեն մեկը մի տեղ մի քաղաքացու հետ, բայց մենք բնականաբար չենք հերիքում, շատ մեծ է թիվը, բազմաթիվ քաղաքացիներ մնացել են առանց պաշտպանների։ Քրեական դատավարության օրենսգիրքը թույլ չի տալիս մեկ պաշտպանին նույն վարույթով մեկից ավել պաշտպանյալ ունենալ։ Այս պահին ես գործարար Տիգրան Գալստյանի մոտ եմ մտնում, Մազմանյան փողոց, քննչականի մասնաշենքն է, սահմանադրական կարգի եսիմինչի վարչության ժամանակավոր վայրն է գտնվելու և այստեղ փորձելու ենք մասնակցել, դե մնացածն էլ ձեզ հայտնի է։ Այս պահին այսքանը։